Պարոն Եփրիկյան, խնդրեմ դուք էլ ձեր կողմից մանրամասներ ներկայացրեք, ես տեսա ձեր գրառումը, որ փաստորեն Արթուր Շախյանը ցանկություն է հայտնել կամ համաձայնություն է տվել հոսպիտալացվելու, դուք ինչ լրացուցիչ Արթուր Շախյանը անցավ այդ բժշկական հետազոտությունները, կհոսպիտալացվի, որովհետև բժիշկների օրդորները ըստ էության առողջական վիճակով պայմանավորված, ճիշտ է կյանքի համար ուղիղ եմ ցիտում բժիշկների խոսքը, այս պահի նախնական հետազոտություններով կյանքի համար ռեալ վտանգ չկա ըստ էության, բայց ամեն դեպքում հոսպիտալացումը պարտադիր է, նույնիսկ այդ ազատ տեղաշարժի խնդիրը այս պահին չկա, պառկած վիճակում է, խորհուրդ չտվեցին նույնիսկ քայլել։ Կհոսպիտալացվի մի քանի օր կմնա այստեղ, այս հիվանդանոցում էլ ըստ էության կմնա, այդ մասով էլ չգիտեմ ասեցին ինչ որ նյութ է տարածվել, թե լուր կա, որ Շախյանը չի ցանկացել այս բժշկական կենտրոնում անցնել այդ հետազոտությունները, չմնալու է այստեղ, ինչ վերաբերում է իր կարգավիճակին, դե ձերբակալվածի կարգավիճակ ունի այս պահին, այո, որ պալատում, որ հիվանդասենյակում, որ Շախյանը կգտնվի, այդ հիվանդասենյակը ըստ էության ոստիկանության աշխատակիցների կողմից հսկողություն կսահմանվի այդ հիվանդասենյակի շուրջ, բայց չգիտեմ, ես անձամբ համոզում ունեմ, որ այս ապօրինությունը գոնե առնվազն այս փուլում պետք է դադարեցվի։ Ինչ քննչական կոմիտեից հայտնեցին, որ դեռ նորություն չունեն մեզ ասելու այս մասով, որովհետև այսինքն ոստիկանությունը դեռ համապատասխան փաստաթղթերը չի փոխանցել քննչական կոմիտե հետագա քայլերը նախաձեռնելու մասով։ Դուք ինչ կասեք, ունենք 6 ձերբակալված, որոնցից մեկը Արթուր Շախյանը, բայց այ գլխավոր մասնակից անձը Տիգրան Տեր-Մարգարյանը, թաղապետ ինքը չկա այստեղ անձանց մեջ։ Որքանով որ ժամանակս թույլ տալիս էր, փորձում էի այդ ինֆորմացիոն հոսքին հետևեմ, ես էլ չեմ տիրապետում այն տեղեկությանը, որ թաղապետը կամ ներկայացվել է, կամ բերման է ենթարկվել, չգիտեմ, ազատության մեջ է ոնց հասկացա ես այդ անձնավորը։ Հասկացա, հիմա անձը գնացել է ընդմիջման, ամենայն դեպս ինձ համար սպասում են ընդմիջումը հաց-ուտի վերջացնի, որ կուշտ փորով բերեն։ Շանի շատ հնարավոր է, եթե մի մարդ ծեծ է ուտում, մյուսն էլ հաց է ուտում, ընդմիջում է անում, շատ հնարավոր է այս պայմաններում, բայց իրավական առումով, սա չգիտեմ, իրավական սարկազմ չի, սյուր չի, ակնհայտորեն երևում է, որ անձը ծեծի է ենթարկվում, ակնհայտորեն երևում է, որ առերևույթ տեղի է ունենում խուլիգանություն, ընդ որում ծանրացնող հանգամանքներում խուլիգանություն, անօգնական վիճակում գտնվող անձի նկատմամբ այդ խուլիգանությունը իրականացվում, գումարած մի խումբ անձանց կողմից է իրականացվում այդ խուլիգանությունը, եւ ելի եմ կրկնում, ինձ համար անհասկանալի է այն տրամաբանությունը, որ ոնց են կաստինգ արել ու որոշել, թե ում պետքա բերման ենթարկեն։ Ինձ համար սա անհասկանալի է։ Հենց կաստինգ են արել։ Եթե կաստինգ են արել, սա խոսում է նրա մասին։ Դիվիդում կաստինգում օրինակ։ Հերթական քաղաքական հետապնդումն է Շախյանի նկատմամբ ու հերթական քաղաքական պատվերն է հովանավորչության առումով թաղապետի նկատմամբ ու վերջին հաշվով էլի եմ ասում, պետք է այս ամեն ինչը դիտարկել մեկ համատեքստում, 3 որոշակի պաշտոնյաների կողմից կատարված հայտարարությունները, այսօր այդ հայտարարություններից այո, դրանից բխող այսօրվա գործողությունները, որոնք էլի եմ կրկնում առերևույթ քրեական օրենսգիրքի մի քանի հոդվածներով նախատեսված հանցակազմերը պարունակում են։ Այստեղ ներողություն եմ խնդրում, քննչական կոմիտեի արձագանքը, թե ոստիկանությունից իրենց նյութեր չեն փոխանցվել, ինձ համար անհասկանալի է։ Առնվազն մամուլում առկա տեսանյութ, որտեղ մի խումբ պաշտոնյա առնվազն իր աշխատակիցների հետ կլինի, թե թիմակիցների հետ կլինի, էական չէ, այլ անձանց հետ իրականացնում է խուլիգանություն։ Սա ակնհայտ է, չէ՞։ Սա բոլորս տեսել ենք։ Ինչի են սպասում ես։ Բառացի ասեմ, էլի որ թյուրիմացություն չլինի, ինձ ասացին քննչական կոմիտեից, որ դեռ չենք ստացել հաղորդումը։ Մեր հաղորդումը, մեր կողմից ներկայացված հաղորդումը ես ներկայացրել եմ երևի 2 ժամ առաջ։ Ոստիկանությունում ներկայացրել եմ այդ հաղորդումը։ Հիմա եթե ոստիկանությունը այնքան օպերատիվ չի գործում, որ քննիչը վարույթ իրականացնող ոստիկանից տվյալ պահին վարույթ իրականացնողից անտեղյակ է, սա արդեն քննչականի եւ ոստիկանության փոխգործակցության մի բան նկատենք,
Ես չգիտեմ այդ հաղորդում փոխանցելը ոնց է, որ տաքսի պետքա դնեն ուղարկեն, փոստատար աղավնի, որ սուրհանդակ թե մեյլով է ոնց է։ Պրակտիկան հետևյալ կերպ է, հիմա ոստիկանության բաժնի պետը, քննչական բաժնի պետը, վարչական շրջանի դատախազը, գուցե նաև քաղաքի կամ գլխավոր դատախազը որոշում են ինչ անեն, որովհետև առնվազն հիվանդանոցից որոշակի թղթերի ակնկալիք ունեին ու սպասում էին, ինչքան որ տեղյակ եմ ու ինչքանով որ նկատեցի այդ փաստաթղթերը, թե ինչ հետազոտություններ անցավ, ինչ վնասվածքներ է ստացել։ Հիվանդանոցից եւս չէ պետք է հաղորդում ներկայացվի, եթե նմանատիպ դեպք է լինում։ Դե անձ արդեն իսկ ունի, խնդիրը էս արդեն իսկ ունի այդ ձերբակալվածի կարգավիճակը։ Մի բան նկատեմ, ես նկատեցի այդտեղ քննչական կոմիտեի մեքենա եւ քննիչների, որոնք դուրս եկան հենց նոր-նորքի ոստիկանության նորքի բաժնից եւ հեռացան։ Արդյոք այդ քննիչները հենց այդ գործով են այդտեղ։ Եւ եթե այդտեղ են, թող միանգամից այդ հաղորդումը վերցնեն, տանեին։ Եթե քննչականը չի տեղափոխվել, քննչական ու ոստիկանությունը նույն շենքում անդեղ մի պատ է, մի դուր է։ Կողքնել դատախազությունների դեպը չէ։ Կողքնել դատախազությունն է, այսինքն նոր-նորքի դատախազությունը, ոստիկանությունը, քննչականը մի շենքում է։ Այստեղ ինչ որ տաքսով ճանապարհելու խնդիր էլ չկա, էլի։ Ամբողջ կաբինետ կարող են համենալ փոխանցել։ Կողքի դուրն է, ու ես ամենայն պատասխանատվությամբ եմ հայտարարում, վստահ եղեք, որ եւ նորքի դատախազությունը եւ քննչական բաժինը առավել քան մանրամասն կերպով տեղյակ են, թե այսօր առավոտը ինչ է եղել, թե ոստիկանության նորքի բաժնում ինչ է կատարվել, թե Արտուր Չախոյանը հենց հիմա որտեղ է, ինչ կարգավիճակ ունի, ինչ վնասվածքներ ունի, այնպես որ ինձ թվում է զուտ փորձ է արվում հաշվի առնելով մեր քաղաքական իրավաբանությունը, հա, մեր օրյա քաղաքական իրավաբանության համատեքստում, պետք է արձանագրենք, որ հիմա ուղղակի մտածում են, թե ոնց անեն, որ Չախոյանի նկատմամբ իրականացվածը ծածկադմփոց արվի, իսկ Չախոյանը դառնա կոպիտ ասած ծեծվել է, քրեականացվել է։ Հիմա իրավական մասով որևէ գործողություն քաղաքապետի մասնակցությամբ է բնականաբար ես հաղորդում ներկայացրել եմ արդեն իր կատարված խուլիգանություն եւ Չախոյանի կողմից ստացած վնասվածքների մասով հետամուտ լինելու են բնականաբար միաժամանակ նաեւ ձերբակալումը մեր կողմից բողոքարկվելու է, որովհետեւ ակնհայտ ապօրինի է իրականացվել այդ ձերբակալումը, ձերբակալման հիմքը ամիջականորեն ցակած կասկածն է խուլիգանություն կատարելու։ Հիմա թեպետ իրավաբաններ չեք, բայց առաջարկում եմ այդ տեսանյութը բոլոր այն մարդիկ, ովքեր դիտել են, իրենք փորձեն հետևություն անեն։ Արդյոք Չախոյանի գործողություններում խուլիգանության տարեր կա թե ոչ։ Իդեպ վերման ենթարկելը պայմանավորված էր ծեծվելու հետ, թե որ ուզում էր ցանկություններ հայտնել որպես բնակիչ ներկա լինել այդ հանրային քննարկմանը։ Դե դա չեմ կարող ասել, ինձ թվում է վերման ենթարկել են, որպեսզի մի շղարշ ստեղծեն, թե տեղի է ունեցել խուլիգանություն, այդ թվում եւ այն կողմից եւ այս կողմից, որպեսզի ծածկադմփոց արվի Չախոյանի նկատմամբ հաշվեհարդար տեսնելու հարցը, որպեսզի ծածկադմփոց արվի մեծ հաշվով այդ խուլիգանությունը, որը կազմակերպել է պետական պաշտոնյա, առնվազն իրականացրել է պետական պաշտոնյան եւ իր գործընկերները։ Պարոն Եվրիկյան, նաև մի հարց, քանի որ նշեցիք ոստիկանությունը այս ընթացքում, քանի որ այստեղ գտնվի հիվանդասենյակում հսկողություն իրականացնելու։ Եթե ձերբակալումը չվերացվի, հա, եթե չվերացվի, թույլ տալու են օրինակ հարազատներից որևէ մեկը մուտք գործի հիվանդասենյակ։ Մեծ հաշվով նայեք, ձերբակալման նույն ռեժիմն է գործում։ Ինչ որ անձը գտնվում է ԶՊՎ-ում, նույն ռեժիմն է գործում։ Այստեղ խնդիրը ելի եմ կրկնում, նրա մեջ է, որ այս ձերբակալումը առհասարակ չպետք է տեղ ունենա։ Այս ձերբակալումը պետք է վերացվի, այսինքն օրենքի տեսանկյունից պետք է իզոլացվի ձերբակալված անձի ցանկացած շփում այլ անձանց հետ, բացի իր պաշտպաններից։ Այսքանը, չէ, ներկա պահին չկա։ Հիմա դեռ այսինքն մնալու է այսօր այստեղ այլ բան չկա։ Կհոսպիտալացվի, Չախոյանը այստեղ առողջականի հետ պայմանավորված գործողությունները կավարտենք ու հավանաբար արդեն կմոտենամ ոստիկանության բաժին հասկանալու համար իրանց հետագա գործողությունները որն է, այդ թվում ձերբակալման իրավաչափության խնդիրը բարձրացնելու համար, որտեղ խորին համոզում եւ վստահություն ունեմ, որ այդ ձերբակալումը ապօրինի է, ինչպես նաեւ հասկանալու համար, թե մեր ներկայացրած հաղորդումը ինչ արդյունքներ ունեցավ, ի վերջո քրեական վարույթ նախաձեռնվում է, թե չի նախաձեռնվում։